Հունիսի 1-ին տեղացած ուժգին անձրևի հետևանքով մասնակի վնասներ են կրել Շիրակի մարզի Սարապատ համայնքի Գոքովիտ, Թորոս և Ցողամարգ բնակավայրերը։ Հորդարատ անձրևը քշել է գլխավոր մայրուղու ներհամայնքային և գյուղամիջյան ճանապարհի մի հատված, լցվել անասնագոմերը, դաշտերը հեղեղել վնաս պատճառելով ցանքատարածքներին։ Շիրակի մարզ պետ Կարեն Սարուխանյանը քաղաքաշինության վարչության պետ Ալբերտ Մարգարյանի հետ վաղարավոտյան այցելել է Սելավից տուժած բնակավայրեր անձամբ ծանոթանալու իրավիճակին։ Մարզպետին տեղեկացվել է, որ Գոքովիտում կոյուղու խափանման պատճառով ջուրը հեղեղել է գյուղի մի հատված, սակայն Վեոլիա ջուր ընկերության պատասխանատուներն արագարձագանքելով համայնքի ղեկավարի կանչին տեղում կատարված աշխատանքների արդյունքում վերացրել են վթարը։ Իրականացվել են նաև Թորոս գյուղի մոտ կամրջի հարակից փլուզված հատվածի վերականգնման աշխատանքները։ Վթարավերականգնողական աշխատանքները կշարունակվեն առաջիկա օրերին։ Կարեն Սարուխանյանը հանձնարարել է համայնքի ղեկավարին Սելավի պատճառած վնասներն արձանագրել, գույքագրել և ներկայացնել մարզպետարան։